Խնդրեմ, պարոն Նազարյան։ Չէ, խնդիր չի, ուղղակի այս հարցը, որ ես ուզում եմ հասկանալ, այս հարցով մենք ում ենք օգնում, այն երեխաներին, որոնք բռնության են ենթարկվում, թե այն կանանց, որոնք ուղղակի սիրում են բողոքել եւ անդադ ամուսիններից բողոքում են, որովհետեւ ոստիկանությունում էլ կարող են բան անել, հաստատել, որ կանայք կան, որոնք սիրում են անդադար դիմումներ ուղարկել առանց պատճառի։ Հիմա եթե այս անվճար ենք սարքում, հիմա էլ դատարաններ այդ հայցադիմումներն են ահռելի չափերով ավելանալու։ Ոստիկանության հետ քննարկել ենք այս հարցը, օրինակներ, որովհետև մենք մի կողմն ենք նայում, ասում ենք մարդկանց օգնում ենք, որ հեշտ բողոքեն, բա մի կողմին նայել եք, որ երբեմն եւ շատ հաճախ անհիմն բողոքներ են լինում։ Այս մասին մենք մտածել ենք, թե չէ։ Երեկ էր, երբ էր, արդեն մոռացա, քննարկման էինք բարձրագույն դատական խորհրդի եւ պարզվեց, որ դատարանները դեռ լեփ լեցուն են հայցերով եւ մի դատավոր 1400 գործ է քննում, օրինակ։ Մենք այս ինչին ենք նպաստելու սա եւ կարող եք ասել այդ գումարը ինչքան է, որ պետքա վճարի, որ այդ բռնության դեմ բողոքի մի այդ հայցը ինչքան փողից ենք մենք իրան, ինչքան գումարով ենք օգնում։ Խնդրեմ, Իրին Բաթոյան։ Շնորհակալ եմ, պարոն Նազարյան, ընդհանրապես փորձը եւ միջազգային եւ Հայաստանում ցույց է տալիս, որ բռնության ենթարկվողները հիմնականում, իհարկե ոչ միայն, եւ ընտանեկան բռնության ենթարկվողները կանայք են եւ իհարկե երեխաները, որոնք նաեւ ականատես կարող են լինել այդ բռնությանը։ Այս իմաստով, եթե բռնության ենթարկված անձն է դիմում դատարան, այսինքն նախազգուշ ներողություն, պաշտպանական որոշման համար, որովհետև միայն այս որոշման համար կարող է դիմել դատարան, անհետաձգելի որոշումների կամ նախազգուշացման համար դատարան դիմելու անհրաժեշտություն չկա, այդ որոշումները կայացնում է ոստիկանությունը։ Եթե բռնության ենթարկված անձը դիմում է դատարան, գործող կարգավորումներով անվճար է, այսինքն այստեղ պետական տուրք չկա սահմանված, բայց այս նախագիծը ինչի մասին է, երբ ինքը դիմել է դատարան, այսինքն ոստիկանությունը կայացրել է պաշտպանական կամ նախազգուշական որոշում, դատարանը պաշտպանական որոշում եւ բռնության ենթարկողը բողոքարկել է որոշումը, այսինքն հանեվել է որոշումը եւ այս բողոքարկման հետ բռնության ենթարկված անձը համաձայն չէ եւ դիմում է որոշումը վերանայելու, այսինքն վերացնելու համար, այս դեպքում արդեն պարտավոր է վճարելու։ Պատկերացրեցինք մի դեպք, հա, երբ որ կինը օրինակ դիմել է բռնության պաշտպանական որոշման, հա, այս դեպքում, ինչպես նշեցի Տիկին Ղազարյանի հարցին ի պատասխան, սկսվում է տուրքը օրինակ 20,000 20,000-ապատիկի չափով բազային տուրքի եւ օրինակ, եթե խոսքը 3 երեխայի մասին է եւ պետք է որոշի 3 երեխայի բնակության վայրը կամ ծնողական իրավունքների հարց կա, կրթության, դաստիարակության հարց կա, ում հետ պետք է բնակվի երեխան, ինչպիսի տեսակցություն կա, հա, այսինքն դա չի վերաբերում միայն իրեն կնոջը, որը բռնության է ենթարկվել, այլ նաև երեխաներին, որոնք պիտի ապրեն իր հետ կամ հոր հետ եւ այլն։ Այս դեպքում կախված նրանից, թե ինչպիսի հայց է եւ քանի գործ պիտի քննվի, յուրաքանչյուր հայցի համար կա առանձին տուրք եւ դա կարող է տատանվել 20,000-ից մինչեւ, չգիտեմ, 80,000 դրամ եւ ավել կամ ավելի քիչ։ Արձագանքներ, պարոն Նազարյան։ Ես ենթահարց տամ, այսինքն եթե կինը, որ դուք նշեցիք որպես կանոն կանայք են բռնության ենթարկվում, ասենք երբեք հաշվի չեք առնում, որ տղամարդիկ էլ հիմնականում ենթարկվում են հոգեբանական բռնության, բայց երբեք դատարան չեն դիմում, եւ դժվար է ասել արդեն առողջության համար, որն է ավելի ծանր անդադար հոգեբանական բռնության ենթարկվելը, թե ֆիզիկական, որ տարա մեկնաբանություններ չլինեն, ես միանգամից ասեմ, որ ես կողմ եմ բռնություն ենթարկած ամուսնուն, կին, տղամարդ, հատկապես երեխաների ներկայությամբ կամ երեխաների դեմ բռնությունը պետք է խիստ պատժվի։ Այստեղ միանշանակ ոչ մի խոսք չկա։ Ես խոսում եմ այն մասին, որ տեսեք, դուք ասում եք դատարանը որոշեց, որ բողոքը անհիմն է, կինը նորից է բողոքում։ Այսինքն մենք չենք վստահում մեր դատարանին, եւ այդ կնոջը եւս մեկ անգամ այդ ընտանիքը խառնելու հնարավորություն ենք տալի, թե ինչ ենք ուզում մենք սրանով անենք, որ անդադար բողոքեն ամուսիններից, մի հատ էլ գուցե մրցանակ սահմանենք, ավելի շատ բողոքող կանանց մրցանակ տանք, բան անենք։ Ես էս, նայեք, տեսեք, դուք ասում եք դատարանը որոշեց, որ բողոքը անհիմն է։ Դուք ասում եք կինը հետո ուզում է բողոքի, արդեն պետքա գումար տա, եկեք գումարից ազատենք, որ ինքը հանգիստ բողոքի։ Այս ես դրա համար եմ ասում, ես մեր ներքին գործերի նախարարության աշխատակիցների հետ գործի բերումներով շատ եմ աշխատել, որ կան մարդիկ, որոնք հակված են անդադար բողոքներ գրելու, բողոքներ ամուսնու նկատմամբ, չգիտեմ, իրենց հետ ապրող ամուսնու եղբոր նկատմամբ անդադար բողոքներ են գրում։ Հիմա էլ այդ բողոքները գնալու է դատարան, անդադար էս ես սրա մասին եմ անհանգստացած եւ ոչ թե բռնարարներին կոչ եմ անում ազատություն տալ։ Չէ, ես խնդիրը այն մասին է, որ կան բողոք գրելու հակվածությամբ մարդիկ, որոնք անդադար տարբեր նպատակներով բողոք են գրում, հիմնական հասկանալի է ինչ նպատակներով։ Ես իմ մտահոգությունը սա է։ Շնորհակալ եմ, պարոն Նազարյան։ Ես ձեր մի քանի մտահոգության արձագանքեմ։ Այս նախագիծը իհարկե վերաբերում է պետական տուրքին, այսինքն մենք կարգավորումներ այն իրավունքների կամ իրավունքի իրացման դաշտում, թե քանի անգամ մարդը կարող է բողոքել, ուր կարող է բողոքել, դատարան բողոքել, թե ոչ, դրան չի անդրադառնում այս նախագիծը իհարկե, բայց ես ուզում եմ նշել, որ թե հոգեբանական, թե ֆիզիկական եւ թե սեռական եւ թե տնտեսական բռնության տեսակները ընտանեկան բռնության տեսակ են համարվում եւ դրանից պետք է պաշտպանվեն բոլորը, այսինքն օրենքը բնականաբար սեռային տարբերություն չի դնում։ Այս իմաստով, եթե մենք ունենք նաև իհարկե դեպքեր, որտեղ տղամարդիկ են ենթարկվել բռնության, բայց նորից եմ կրկնում, այդ դեպքերը էականորեն ավելի քիչ են եւ հիմնականում արդեն նշեցի, բռնության ենթարկվողները կանայք են։ Այս իմաստով մեր օրենսդրությունը ամբողջությամբ պաշտպանում է բոլոր մարդկանց իրավունքները ընտանեկան բռնությունից։ Ինչ վերաբերում է դատարաններին, ես այստեղ ուղղակի ի դեպով ես ուզում եմ նշել, որ պարոն Նազարյան, օրինակ, միջազգային փորձը այն երկրները, որտեղ ընտանեկան բռնությունից պաշտպանությունը շատ ավելի մեծ փորձ ունի, ավելի ինստիտուցիոնալ է եւ ավելի երկար ժամանակ ունեն իրենք օրենսդրությունը, դատարանները նույնիսկ այս բողոքները, առաջին բողոքները բռնարարներից ենթադրյալ չեն էլ հաստատում։ Այսինքն այն դեպքում, երբ մենք հիմա գնում ենք տուրքից ազատելու են կանանց, որոնք վերացնում են այդ բանը, բողոքը, հա, միջազգային փորձը, երբ դատավորը, հա, տեսնում է, որ հստակ կա պաշտպանության անհրաժեշտություն, այդ բողոքարկումը նույնիսկ չի էլ ընդունում։ Իսկ մենք ցավոք այս պահին այդ պրակտիկան դատական համակարգում, ես կարող եմ դա ինձ թույլ տալ ասել, ես մեր գործընկերների հետ էլ եմ դա քննարկել, մենք այս փորձը դեռևս չունենք, այդ իրազեկումը, այդ կրթությունը եւ իհարկե պիտի ժամանակի ընթացքում սովորենք, ուստի այս նախագիծը դրան չի անդրադառնում, բայց միշտ պատրաստ ենք քննարկելու ձեր բարձրացրած մտահոգությունները այլ նախագծերի շրջանակներում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ես մի այլ հարցեր չկան, ես մի հարց տամ։ Իմ Բաթոյան, տեսեք, մեր դատական համակարգում շատ տարածված է պետական տուրքի վճարման, տարաժամկետման հարցը։ Միջնորդում է անձը, որպեսզի վերջինս կամ ազատեն պետական տուրքից, կամ տարաժամկետեն պետական տուրքի վճարումը։ Ես ուզում եմ հասկանամ պրակտիկան ինչպիսին է եղել։ Ունեք արդյոք ձեր հետ այն հասարակական կազմակերպությունում դուք աշխատում եք, իրենց դիրքորոշումը, կարծիքը, վերլուծությունը կամ տվյալները, քանի դեպքում է դատարանը մերժել, օրինակ, տուրքի վճարման տարաժամկետումը կամ տուրքից ազատելու հնարավորություն, որտեղ նման հնարավորություն մեր դատական օրենսգիրքը նախատեսել է։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, շնորհակալ եմ։ Տարաժամկետ, հա, այդ բանի վճարման մասով տեղեկություն չունեմ, այսինքն այդպիսի տվյալներ չեն տրամադրել։ Նախագիծը մշակել ենք իհարկե կազմակերպությունների հետ քննարկելով, բայց այս իմաստով, այդ մասով վիճակագրություն չկա։ Բայց քանի որ մտահոգությունները եւ այսինքն մենք բազմիցս լսել ենք այդ սոցիալական հիմնականում խնդիրների մասով մտահոգությունը եւ նաեւ դատապաշտպանների, իրավապաշտպանների ներգրավվածության հարցը, որովհետեւ նույն անվճար իրավական օգնություն, իրավաբանական խորհրդատվություն իհարկե կա, բայց այնուամենայնիվ այս ոլորտում դժվար է ներգրավում եւ նաեւ ծանրաբեռնվածության պատճառով են մարդկանց, ովքեր անվճար են տրամադրում։ Այդ իսկ պատճառով առաջարկը հիմնականում եղել է, որ պարզապես ազատելու մասին եւ ձեր նշած կարգավորումների մասով չկա, որովհետեւ ենթադրում եմ, որ այդպիսի պրակտիկա չի եղել, այսինքն չի կիրառվել։ Հիմնականում սա է։ Տիկին Բաթոյան, ամենայն հարգանքով, մենք ենթադրությունների վրա չենք կարող կառուցել օրենսդրության զարգացումը։ Մենք պետք է ունենանք հստակ տվյալներ։ Եվ իմ համար, օրինակ, շատ ցավալի կլինի, եթե ես իմանամ, ոչ միայն որպես պատգամավոր, որպես քաղաքացի, որ նման դեպքերում, օրինակ, դատարանը մերժել է կամ շարունակում է մերժել տուրքի վճարման, տարաժամկետման կամ տուրքից ազատելու միջնորդությունները։ Բայց ես շատ կխնդրեմ, որպեսզի օգտվեք նաև ձեր պատգամավորական իրավունքներից եւ մինչև երկրորդ ընթերցում նաև հարակից զեկուցողի հետ միասին, եթե հնարավոր է, իհարկե կառավարության ներկայացուցիչի հետ միասին, մի հատ պարզեք ինչ իրավիճակ է եղել եւ ինչ վիճակագրական տվյալներ ունենք, որովհետեւ գիտեք, տուրքը, պետական տուրքը դատական ծախսերի մեջ ամենամեծ մասը չի կազմում, որովհետեւ խոսքը վերաբերում է ոչ գույքային հայցերի մասին, եւ փաստաբանի ծառայություններ կան, չգիտեմ, այլ ծախսեր կան, որ անձը պետք է կրի այդ գործընթացների ընթացքում։ Մենք փաստորեն ըստ էության կենտրոնացել ենք մենակ մի հատվածի վրա, որը վերաբերում է պետտուրքին։ Ես աջակցում եմ նախագիծը, ես համարում եմ, որ այս կարգի հարցերում պետք է միանշանակ սատարել այն սուբյեկտներին, ովքեր, այսպես ասեմ, լավագույն երեխայի լավագույն։